իրեղեն ապացույցների հետազոտմանը, դիտարկման, կողմ են իրավունքները դատարանում ուշադրությունը հրավիրելու, իրեղեն ապացույցների դիտարկման արդյունքում պարզված իրական փաստական հանգամանքների վրա։ Խնդրեմ, արտադրողներ, կարող ներկայացնել։ Պաշտպանության դատարան, մեկ տեխնիկական հարց բարձրացնում եմ, որից հետո արդեն անցնում ենք եղան ապացույցների հետազոտմանը, առաջարկում եմ հետևյալ ձևաչափով, ընթերցենք փաթեթի վրա առկա համապատասխան փորձագետ Պետականյանի կողմից դրված հրահանգումները, որից հետո փաթեթը բացենք, դիտարկում անենք և եթե յուրաքանչյուրի հետ կապված կողմերը, ինչպես նաև իմ օպոնենտները կամ դիտարկում են, դրա մասին կխոսենք և այնուհետև անցնենք հաջորդիվ արդեն ապացույցին, ըստ էության ինչու եմ նման ձև առաջարկում, որովհետև փաստացի իրական ապացույց ճանաչելու մասին որոշման կա որոշակի հերթականություն, որում տակի ներկա փաթեթների ծավալային քանակությունից ելնելով մի փոքր դժվար կլինի փնտրելը ու հերթով փաթեթները ուղղակի մեր այս ներկա վիճակում բացենք և արդեն դրանց վերաբերյալ մեր դիրքորոշումները հայտնենք։ Եթե իմ առաջարկն ընդունել է դատարանի, այնպես նաև պաշտպանության կողմի և բյուրոյի կողմի, ապա առաջարկում եմ հետևյալ կերպ գործել։ Պարոն, կողմերը ի՞նչ կարծիք են առաջարկի վերաբերյալ։ Չկա որևէ, դատարանն էլ որևէ խնդիր չի տեսնում, ըստ էության կարևորը որ ներկայացնի մեր հերթականությունը, հաջորդականությունը, ինչ որ ցուցակով է կարող է խախտվել։ Խնդրեմ, կարող եք մոտենալ ու օգնեք դուք էլ, որ Վրայից փաթեթ անեք։ Մի հատ առանձին սեղան չկա՞ այդտեղ դնելու։ Ըստ առկա փորձաքննությունների ազգային բյուրո պետական վաճառատային կազմակերպության կողմից փակցված փորձագետներ Հովհաննիսյան Քոչարյան ստորագրված փաթեթի վերագրության վարույթի համարն է նշված 906 նախաքննական համար 510-23, փորձաքննության եզրակացության համար է նշված 23.02.29, փորձաքննության ավարտման ամսաթիվը 29.7.2021 թվական, սույն փաթեթի համարը համար 11, սույն փաթեթի մնացածման թվով 4 հատ մետաղյա արկղեր, ցինկեր մեկ փաթեթում։ Առկա է համապատասխան փորձագիտական հիմնարկություն ինքը, որը անվնաս վիճակում է գտնվում և կնիքը նաև ստորագրված է վերը նշված փորձագետների կողմից։ Փաթեթի ամբողջականության խախտումներ չկան։ Կողային հատվածից բացվեց փաթեթը։ Նշված է թվով 4 մետաղական ցինկերն են, համապատասխան իրենց վնասվածքները կրող, դիտարկվում է կողմերի համար, ուղղակի հանել է։ Այդ կողմերը ցանկություն կունենան, կարող են մոտիկանալ, հաշվի առնելով այս պայմանները, կարող են մոտիկանալ։ Հա, եթե ցանկություն ունենան, կարող են մոտիկանալ։ Ըստ էության պարունակությունը համապատասխան կարդացած իմ բովանդակության նույն էր, պետական դետալները ցինկերը առկա են փաթեթում, դրանց վերաբերյալ այլ որևիցե ներկայացնելու հանգամանք չկա, արդեն իսկ արտադիտական վիճակը մետաղական ամենի ամբողջությամբ կան ամենի հետքեր և նաև վնասվածքներ։ Եզակ չկա, չէ՞ մեջը։ Չէ, դատարկ։ Դատարկ։ Մեջի գիլզեքը ուր են բա։ Եթե հա մեջը կրակվել է, մեջի գիլզեքը պիտի մնա։ Նա ինչ որ ներկայացնում են այդպես։ Դե հենց այդ է մեզ հետաքրքրում, մեջինը գիլզեքը պիտի մնա մեջը, որտեղ արձանագրեցինք, որ ձեր ասած այդ պարկուճ չկա։ Այո։ Ուրեմն գիլզը էլ չի։ Ահա դրա բերանը բացած չի։ Բերանը բացած չի, չէ՞։ Բացած չի, որ գիլզեքը հանեն։ Դրա համար եթե ցանկություն ունեք, մոտ ասեք, ուզում եք, կարող եք։ Չէ, ունեցածը չի թափվի։ Դե կարող է թափվել, չեմ կարող հարցին պատասխանել։ Հա, բայց ոչ այդքան էլի։ Մեջը քանի հատ է տանում մոտավորապես։ Ներողություն, ժողովուրդ, հայտարարություն է նշված կապված, հաշվի առնելով այն հանգամանքը, որ սույն իրավական ապացույցները ենթարկվել են փորձաքննության, հետևաբար փորձագետը յուրաքանչյուր ապացույց հետազոտելիս ձեր նշված պարկուճները մեկը մյուսը առանձնացնում, առանձին հետազոտում է։ Հետևաբար կարող են օրինակ լինել այնպիսի դետալներ, որ այստեղ չլինեն, առանձին մյուս Դրա համար ամբողջական Պարկուճները մեջը սենց Հարգելի դժվարն է։ Ընդամենը մեկ բան հայտարարություն Կարող մեկ ուրիշ բան մինչև կավարտեն, նորից Թույլ տվեք հայտարարության կապտով հանդես գամ։ Սույն գործողության տրամաբանությունը, հարգելի դժվարներ, հետևյալն է։ Մենք ներկայացնում ենք, որպեսզի դիտարկենք, տեսնենք և զննենք այն, ինչ առկա է փաթեթում, ըստ փաթեթում առկա, փաթեթի վրա առկա գրառման կամ փաթեթի վերաբերյալ առկա գրառումների։ Ըստ էության փաթեթում վրա առկա գրառման նշված էր, որ 4 վնասված ցինկեր դետալներով, այդ ամենը մենք ականատես եղանք, այս ցինկերը կան։ Փաթեթի պարունակության մասին ենք մենք խոսում, մնացածի մասին արդեն, ինչպես նշեցին գործընկերը, ամբողջ փաթեթները բացելուց հետո դիրքորոշները կհայտնենք։ Սա նայեք, ստեից, պարոն դատավոր, ոչ մի գիլզա չեն կարող թափել։ Սա հիմա չգիտեմ, հետո եթե մենք պահանջենք փորձագետ գա, նայեք, ասենք սարս է տենում, եթե պատրոնը դուրս ա եկել, գիլզեքը պետք է մեջ ելեր, ու այս վիճակից, ասենք, ինչքան էլ բան անեն, չեն կարող գիլզա թափել։ Դա դրա համար բերեք, որ պարոն, ավարտենք, նորից հետո նոր։ Իր հետ նախկին Մի հարց է, այս Գորիլյան կտեից հանում է, ինչ որ մի հատ պայծառ բան, ապացուցող բան ունեն, որ սա մեր գիլզեկ բաներն է, ցինկերն է։ Վերջում դիտարկումների բանը, դատավորի, դատավորի, Դե դատավորի ինչ գինով քարը։ Ռուզյո։ Բա, պարոն դատավոր, պարոն դատավոր, կա ինչ որ մի հատ վարդոց, Հա, բայց փաստը բան չունեն։ Հրապարակվել է, հրապարակվել է։ Հաջորդի փաթեթը նույնպես իր վրա կրում է Գործակցության ազգային բյուրո պետական վաճառական կազմակերպության կողմից պարգևած գրառումը ստորագրված փորձագետներ Հովհաննիսյան, Քոչարյան, առկա է գործի նախաքննական համարի մասին նշումը։ Այդ հարմար է, ավելի լավ։ Շատ Փաթեթի համարը, փաթեթը կրում է 10 համարը, փաստաթուղթեր մեկ փաթեթում, փորձաքննության համարը 23.02.29, փորձաքննության ավարտման ժամկետը 29.07.2023 թվական։ Փաթեթի ամբողջականության խախտումներ չկան, փաթեթը վերևի հատվածից բացվեց, կնիքը ևս առկա է, փորձագետների ստորագրություններով և հնչյուն ապավենով ֆիքսված է։ Նաև առկա է քրեական գործի, քրեական գործի համարը։ Փաթեթի մեջ առկա է ևս մեկ կոլեկտիվ մեկ տոպրակ, սերգոյի, որի մեջ առկա են արարված վիճակում գտնվող փաստաթուղթերը, տոպրակներ ունենք։ Փաստաթուղթերը այրված վիճակում են, նաև այլ դետալներ կան, էքսպոնատները հանված վիճակում են, ամբողջական պատկերը հետևյալն է։ Դա տուփերի գուցե կա։ Այնտեղ տանը կրեդիտը նստած է։ Նաև առկա են ջերմային ազդեցության տակ այրված պատնիչներ, միաձուլված համախառն զանգվածի նման, որը դիտարկվում է ներկայումս։ Առկա ևս մեկ հատ տոպրակ, որի մեջ առկա են նորից այրված հետքեր կրող փաստաթղթեր։ Որոշները զսպանակները գործում են, ըստ էության չեն կարող գործել, փաստաթղթի տեսքի ձև նաև ևս վնասված զսպանակներ։ Նրանք են նաև խախտումներ են էլի։ Այլ բան, որ մոտավորապես այս վիճակի մեջ են գտնվում բոլոր փամփշտատուփերի վրա առկա են մրի, հողի և որոշ հատվածներում նաև էրոզիայի հետքեր։ Եվ ամենայն հավանականությամբ ջերմային ազդեցության պատճառով առաջացած նմանօրինակ հետքեր։ Սրանց հետ կապված դիրքորոշումներ ունեն կողմերը, թե հաջորդ փաթեթ էին ասում։ Հաջորդ փաթեթ։ Ես այստեղ նաև պաշտպան է, ինչ պատճառով։ Հաջորդի փաթեթը նորից կրկին փորձագետների ազգային բյուրո պետական վաճառականների կազմակերպության կողմից բերված գրառումների վրա փակցված փաթեթը կրում է համար 5 պայմանական որոշումը փորձակցության եզրակացության համար 23 22։ Ստորև առկա է նաև փորձագետների կողմից իրականացված ստորագրությունները։ Ըստ ձեռագրի գրառման Յակոբյանի ներկայացված հագուստները և հագուստի եթե ունեցողները ծրագրի վրա չեն կարողանում, հինգերորդ փաստաթուղթեր են իմ կողմից չէ, Յակոբյան ներկայացված Յակոբյան ներկայացված հագուստներ և հագուստի հատվածներ ամենավարական, չգիտեմ, եթե դեռ գրառումը կարող ընթացել։ Ներկայացված է հագուստի և հագուստի հատվածներ ամենավարական։ Փաթեթի ամբողջականության խախտումներ չկան, համար ասեք, հինգերորդ համարն է։ Փաթեթի, ինչպես նշեցի, և քննված փաթեթի ամբողջականության խախտումներ չկան։ Փաթեթի մեջ դրված է ևս մեկ փաթեթ, կա թղթի կտոր Եղիշե Հակոբյան ձեռագրի գրառմամբ։ Այս փաթեթին գտնվող փաթեթի վրա ևս առկա է Յակոբյանի հագուստների փաթեթի գրառումը, պարունակող փաթեթը։ Զինվորական բաճկոն է։ Պատժան դատավորություն։ Ես ցանկանում եմ այս պահին առերևույթ, այս պահին արձանագրել հետևյալը, որ ենթադրաբար Եղիշե Հակոբյանին պատկանող ձմեռային բաճկոնի վրա հրդեհի որևէ հետք առերևույթ չի երևում, կան ուրեմն ենթադրաբար արհեստական եղանակով կտրվածքներ, պետք է հասկանալ սրանք ինչ կտրվածքներ են, և արձանագրում ենք, որ այս ձմեռային բաճկոնի վրա համենայն դեպս հրդեհի որևէ հետքեր առկա չեն։ Հաջորդիվ առկա է ամենայն հավանականությամբ տաբատ գորգյով, որի վրա կան բազմաթիվ վնասվածքներ, որի արդյունքում ամբողջականությունը տաբատի խախտված է, կան մրի հետքեր։ Հա, մրի հետք է, բայց վառած է, հետք կա, տա եսի մեջ զիբլի շիկից հանած բիլած, եսի մեջ ինչ է։ Հետազոտումը ավարտեք, մեղադրյալը ինչ-որ հայտարարությամբ ցանկանում է, ավարտելուց հետո որ հետազոտումը կավարտել ցանկանում է հայտարարությամբ։ Զիբլի շիկից թել են բիրել շալվարը, շալվարը եսի մեջ ինչ է։ Ատազիլ ящիկից գցած իրաց պիտի չի գալիս։ Էլեկտրահագուստ եւս պատրված, իդի որոշ հատվածներում ամբողջականությամբ կոստուտության կորցրած, աղանանման զորացած հետքերով։